σύρους μαζί πάμε σου σε. Έρασε εγκριάσι, μήτια και σκησέ, του τσιπνάλι μου ισχαλά, ήμ σύρομκά. Հարցի պատասխանը ամփոփվում է մեկ ժխտական բառում՝ անկարելի է։ Վանաձորը արվեստագետների քաղաք է, Վանաձորը քաղաք է, որտեղ բազմաթիվ արժեքներ շարունակելով մեկը մյուսին ստեղծել են համայնապատկեր, որը իր արտացոլանքն է գտնում վանաձորցիների պարզ հայացքում։ Հայացք, որը քաղաքի պես թույլ է տալիս հիանալ իրենով, բայց և շատ արժեքներ խնամքով թաքցնում է, ասես վախենում է ավելին բացահայտելուց։ Եթե չի վախենում, ուրեմն փնտրում է սիրահարներ, համառներ, ովքեր կցանկանան տեսնել ավելին։ Հենց ավելին տեսնելու մղումն էլ բացահայտում է իսկական Վանաձորը, որը չսիրելն այո անկարելի է։ Իսկ եթե ինչ-որ բան սիրում ենք, ուզում ենք միայնակ չլինել, վարակել մեր սիրով։ Ուզենայի, որ մեր քաղաքը բոլորը սիրեն, բոլորը ինչ որ կարողանան մի բանով ավելացնեն, չպակասացնեն, չվնասեն։ Ուզում եմ, որ բոլորը աշխատանք ունենան, ուզում եմ, որ տխուր մարդ չլինի։ Ու եթե ցանկանում ենք բացահայտել Վանաձորը, բացահայտում ենք, որ միամտության ետևում թաքնված է մաքրությունը, համեստության ետևում ուժը, անհատի ետևում համախոհների բանակը և այսպես շարունակ։ Վանաձորը կյանք է, որը լիարժեք ապրել և ապրում են այն սերունդները, ովքեր այդ կյանքի շարունակության ապահովման գործում ունեն իրենց ներդրումը։ Որտեղ առանց իմ քաղաքի, առանց իմ բնությանից երկրի, առանց իմ հարևանների, առանց իմ ընկերների, առանց այս միամիտ, չգիտեմ, այս ժողովրդի, ասում են կիլովականցիկ, լորեցիկ միամիտ են, շատ է, չէ, ասում են միամիտ, դա միամիտություն չի, դա մաքրությունը։ Օտար լինելը կշերքի մեկ, իսկ տերը լինելու հպարտությունը մյուս նժարին է։ Վանաձորցին գիտի, որ ուրիշ քաղաքի պալատը չի կարող փոխարինել երկնքի տակ գտնվող պալատին, և ի վերջո օտարները երբեք չեն կարող փոխարինել սրտակիցներին։ Մարդը պետք է իր անկյունը ունենա, մարդը պետք է իր շրջապատը։ Եթե գնացիր միտեղ լավ պալատներ եղավ, ու կողքին քեզ ոչ մեկը չճանաչեց, ոչ մեկը հաշվի չառավ, ոչ մեկը չգնահատեց, դա ուրեմն նշանակում է դու չես ապրում։ Սարգիս Ղարիբյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի քանդակագործության բաժինը։ Բուհական կրթություն ստանալուց հետո, որպես կերպարվեստի ուսուցիչ, աշխատել է Կիրովականի հանրակրթական դպրոցներից մի քանիսում, մինչ օրս դասավանդում է Վանաձորի 6-րդ դպրոցում, բազմիցս արժանացել է խրախուսանքների, ստացել պատվոգրեր ու շնորհակալագրեր, երկու անգամ ճանաչվել է Լոռու մարզի լավագույն ուսուցիչ, արժանացել է գերազանցիկ մանկավարժ կրծքանշանին։ Կառավարության կողմից պարգևատրվել է Նելսոն Ստեփանյան և Գրիգոր Նարեկացի շքանշաններով։ 1990 թվականից Հայաստանի Հանրապետության Նկարիչների Միության անդամ է, մասնակցել է համակարգային հանրապետական ցուցահանդեսների։ Սարգիս Ղարիբյանը հեղինակ է բազմաթիվ աշխատանքների, որոնք անմահացել են ինչպես Վանաձորում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Հայակիրիսեցի դուդուկահարներ դարչով մգով, որոնց սերունդներն այսօր էլ երաժիշտներ են, շուշակցող Ռուբենով, ասում են, մեկ ապակին տեղադրում էր մի քանի սրճարտում և այսպես շարունակ։ Վանաձորցիներին առավել շատ հայտնի Սևոյի աշխատանքներում Վանաձորն է իշ կոլորիտով։ Արվեստանոցում առասպելներից մինչև նոր կյանք ու շունչ ստացած անհատներ են։ Վանաձորցի Սևոյի ձեռքը ասես անցյալի ու ներկայի զարկերակին է, խոստովանում է, յուրաքանչյուր աշխատանք ավարտելուց հետո մի պահ քանդակի պես քարանում է, նույն քանդակի հետ կյանք ստանում միայն այն ժամանակ, երբ սպիտակ սավանի պարտադրված բացակայությունը ազդարարում է շարունակությունն այն կիսատի, որը պարտավոր է ապրել թեկուս քարացած։ Վազգեն Սարգսյանի կիսանդին է, որովհետև հավանեցին ընկերները, հավանեց ժողովուրդը, հավանեց իր հարազատությունը, ծնողները ամենակարևորը, և ամեն անգամ մի աշխատանք կատարելուց, երբ որ արդեն տեղադրեմ ես,
սկսում ես սիրտդ խփելու հարակ, կգան ինչ կասեն, ու վախա մեջ էդ մտնեն, կգան սավանը կքաշեն, կտեսնեն նման ա, նման չի, ամեն մեկը մի կարծիք եւ այլ, հազար կարծիքներ կա, որովհետեւ շատերը առանց հասկանալու են խոսում, շատերն էլ չեն ուզում խոսան, իհարկե ընկերները խոսում են, ասում են, կիսվում են։ Ու անգամ այս խիստ անհատական ճանապարհին մարդն առանց թիմի թերի է։ Մարդը մարդու դատավորը չէ, մարդը պարզապես լիարժեք է, երբ միայնակ չէ։ Հետևապես Վանաձորն էլ լիարժեք է իր մարդկանցով, ովքեր գիտեն համախմբվել ու տարբերել։ Ես օրինակ սիրում եմ, երբ որ աշխատանք եմ կատարում, որ կանչեմ, հրավիրեմ իմ ընկերներին եւ այդ հարցով ինչ որ քննարկենք այդ աշխատանքի մասին։ Իհարկե, մի դու շատ բան կարող ես տեսնես աշխատանքը արելես, անթա դու այդ աշխատանքը նայել ես, սիրելով անում ես ու բաներ կա, որ չես նկատան, բայց խամ աչքով քո ընկերը գալիս է, իհարկե ընկերը, ես չեմ ասում, շատ շատերը կարողական նայեն ու ձեն չանեն, բայց քո ընկերը գալիս է ու ասում է, այս բանը վերևի չես նկատել, լավ, դու շատ ինեն։ Բանաչքով իմ բանաձոր դու դեռ պիտի ծաղկես,